Տեսեք ինչ է սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին Այծ, Եղջ, Ջուր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում մեր սիրելի Այծ, Եղջ, Ջուրների համար տիեզերքը։ Սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, ուշադրություն դարձրեք ձեր անձնական ոլորտում, հնարավոր է լինի խնդիրներ նոյեմբեր ամսին, հնարավոր է լինի տարաձայնություններ, հնարավոր է լինի պրոբլեմներ, բայց այստեղ ցույց է տալիս, որ այդ տարաձայնություններից, այդ պրոբլեմներից, եթե դուք խելացի լինեք, սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, դուք կկարողանաք խուսափել։ Ուղղակի եղեք խելացի, ձեր էներգետիկան տվեք ձեր ընտանիքին, ձեր կեսին, ձեր սիրեցյալին, ձեր անձնական, ում հետ որ դուք անձնական հարաբերության մեջ եք, այդ դեպքում դուք կկարողանաք այդ տարօրինակ իրավիճակը հաղթանակով դուրս գալ։ Իսկ եթե դուք մեկուսանաք, դուք ձեզ տարօրինակ պահեք, սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, հնարավոր է նման դեպքում ընդհուպ լինի բաժանություն, հատկապես այն մարդկանց մոտ, ովքեր որ ընտանիք չեն, ուղղակի ամուսնական զույգեր չեն, ուղղակի անձնական հարաբերություններ ունեցող անձնավորություններ են։ Խելացի եղեք, ուշադիր եղեք, էգոիստ մի եղեք, մի մտածեք միայն ձեր մասին, մտածեք նաև ձեր զույգընկերոջ մասին և նման դեպքում հնարավոր է այդ տարօրինակ վիճակը հաղթանակով դուրս գաք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի Այծ, Եղջ, Ջուրների ֆինանսական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է հնարավորություն, լինելու է նոր ձեռքբերումներ, հնարավոր է նոր մասնագիտացում, հնարավոր է նոր մասնագիտության ձեռքբերում, հնարավոր է նոր աշխատանք, նոր մարդկանց հետ համագործակցել։ Սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, հնարավոր է, որ դուք հնարավորություն ունենաք ձեր սեփական հոբին, ձեր սեփական նախասիրությունը դարձնեք ձեզ համար հաջողության ժամանակահատված։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի Այծ, Եղջ, Ջուրների առողջական ոլորտում։ Սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, հաղթանակ է, եթե նույնիսկ խնդիրներ կա, այդ խնդիրները անցնում են, ապաքինվում եք։ Գիտեք ինչ, սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, նույնիսկ եթե քրոնիկական շատ պրոբլեմատիկ հիվանդություն կա, դուք այդ հիվանդությունից հաղթանակով դուրս եք գալիս։ Եթե նույնիսկ վտանգավոր ախտորոշում կա, սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, ցույց է տալիս, որ հնարավոր է այդ վտանգավոր ախտորոշումը փոխվի այնպիսի ախտորոշման, որը բուժվում է, որը լավանում է, որը տանում է ապաքինման։ Նաև, սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, հնարավոր է ձեր դեմ ճանապարհ բացվի, հնարավորություն բացվի, որ դուք կարողանաք ձեր առողջական խնդիրները լուծել այլ վայրում, որտեղ որ դուք հազարապատիկ ավելի լավ բուժման պրոցեդուրաներ կստանաք, բուժում կստանաք, ցույց է տալիս ապաքինում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ։ Այո, ձեր երազանքը կկատարվի։ Գիտեք ինչ, սիրելի Այծ, Եղջ, Ջուրներ, հատկապես որ ցույց տվեց, որ ձեր անձնական ոլորտում կարող են խնդիրներ և պրոբլեմներ լինի, այստեղ ցույց է տալիս, որ ձեր երազանքները հենց ձեր անձնական ոլորտում կատարվելու է ի օգուտ ձեզ։ Ամուսնություն, ամուսնության առաջարկություն, պսակադրություն, գիտեք ինչ, սիրելի, նույնիսկ այն Այծ, Եղջ, Ջուրները, ովքեր որ կանգնած էին բաժանության առաջ, դա դուք թոթափելու եք այդ իրավիճակը, հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչպիսի իրավիճակ է 2025 թվականի։